Հակոբ Ջուղայեցին բավական հետաքրքիր անձնավորություն է։ Նա իր ծագումով, իր ծնունդով Հին Ջուղայից է եւ փաստորեն առևտրական միջավայրից է եւ վաղ մանկության շրջանում ստիպված էր եղել վերապրել բռնագաղթի ճանապարհը, որ տեղ էր գտել Ջուղայից եւ ամբողջ արևելյան Հայաստանից դեպի Պարսկաստանի խորքերը եւ այստեղ Ջուղա, արդեն Նոր Ջուղա ավանում, որտեղ առևտրական վերնախավը բավական մեծ ազդեցություն ուներ, այստեղ է ձևավորվում նրա պատանեկության շրջանի աշխարհայացքը, այնուհետև նա այս հայացքների կրողը լինելով միևնույն ժամանակ ազգային արժեհամակարգին ամբողջությամբ խորագիտակ լինելով դառնում է հոգևորականի ճանապարհին, այսինքն բռնում է հոգևորական դառնալու ճանապարհը եւ հանգամանքների բերումով աշակերտելով նախ Փիլիպպոս Աղբակեցուն, այնուհետև դառնում է ամենայն հայոց կաթողիկոս։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։